միացան հանդես եկավ, որովհետև շուտով ներկայացուցիչների այդ արագրել եկամուտն եւ վճայել հարկերը։ Այս բայդրությամբ արձագանքներ կան թե ոչ եւ այն տեղեկատվությունը, որ արդեն իսկ շրջում են տեսուչները սրահներով եւ խորդորում են եւ ուսումնասիրում են թե ով ինչքան է եկամուտ է ստանում, հա, ճիշտ են տեղեկությունները եւ ճիշտ է, որ ասել եք Թաթային ձեռք չեք Թաթան կարծում եմ համազգային է, ոչ միայն մերին, այլ բոլորին է, բայց եթե դուք կարծում եք, որ ինքը ավելի արտոնյալ է մնացածների համեմատ հարկեր վճարել չվճարելու առումով, ոչ, այդպիսի հայտարարություն չի եղել եւ չի կարող լինել, ոչ մեկ արտոնյալ չէ, դա այդ մասով։ Երկրորդը, ընդհանրացի հսկողական գործառույթները, այո, իրականացնում են մեր աշխատակիցները, այդ թվում նաեւ այցելում են ռեստորանային համալիրներ, այդ կազմակերպություններ եւ հորդորում են, որ եթե լինում են հավաքումներ, իրենք սահմանված կարգով ձևակերպեն այս անձանց աշխատանքը։ Այո, այդպիսի գործառույթներ ունեն, դրանք հորդորի տեսքով են լինում։ Այո, մենք ուզում ենք, որ շոու բիզնեսը հարկի, բայց նաեւ շոու բիզնեսից էլ ենք այդպիսի ազդակներ ստանում, այո, իրենք էլ դեմ չեն, որ դա լինի։ Մենք կարծում ենք, որ պետք է մոտակա ժամանակներում որոշակի քննարկումներ ունենա եւ իրենց ուղղորդեն այն ճիշտ ճանապարհը, որ իրենք պետք է իրականացնեին դեռևս տարիներ առաջ։ Բայց հանրային քննարկման եւ հանրային, այսպես ասած, փոխադարձ համաձայնություն մենք պետքա ձեռք բերենք եւ ոչ միայն շոու բիզնեսին։ Մենք շոու բիզնեսին բազմաթիվ առիթներ եմ ունեցել ասելու, շոու բիզնեսին մենք մատնանշեցինք, որպեսզի հարկեր վճարելու մշակույթ կերտելու առումով մշակույթի գործիչները մեզ օգնության կան։ Սա է։ Այս պահի դրությամբ ճիշտ ասած ունեմ 10 օր առաջվա տեղեկատվություն, դեռևս անձնական ազնավորված ամփոփ հաշվարկներ չեն ներկայացրել, բայց եթե չեմ սխալվում, մինչև մարտի 15-ն է եկամտային հարկի ամփոփ տարեկան հաշվարկ ներկայացնելու վերջին ժամկետը, այսինքն դեռևս մարտիկ ունեն ժամկետ։ Պանո Ենյան, մի բան պիտի ճշտեմ, ելիքները կերեք համերգներ ունենում եւ սառնոքը։ Շատ ճիշտ են ասում, բարեգործական համերգներում, եթե իրենք չեն բարձրացրել, բնականաբար ոչ մեկ չի ակնկալում կարող եկել եկամտային հարկի ճարը։ Այդ դա ճիշտ ասած տեղեկատվությունը մշակում է ու կորեկտ էլ չի լինի, որ ես եմ անում հնչեցնել, որովհետև դրանք մոտավոր գնահատականներ են, դրանք շուրջ 10-12 հայտնի մշակույթի գործիչներ են։ Եկեք ես ձերպահ մնամ հայտարարելու անուններ, որովհետև մենք իրենց հետ նաև անձնական շփումներում պետք է հրավիրենք եւ իրենց հորդորենք, որ իրենք այս պարտավորությունը կատարեն։ Եվ եթե կատարեն, կարծում եմ, որ ճիշտ չի լինի, որ մենք կանխավարկածով կամ ճակերտավոր ասած նախնական կասկածով իրենց հայտարարումները հայտարարել։